Ադրբեջանի ռազմաօդային ուժերին պատկանող անօթաչու թռչող սարքերը առաջի անգամ չի, որ թռիչներ են կատարում պաշտպանության բանակի գոտու առջև և շփման գծի երկանքով։ Նպատակը հասկանալի է, հետախուզական միջոցառումներ են անցկացնում։ Մեր մեջ ասած Իլհամ Ալիևի գործն էլ գործ չէ։ Խեղճը ներադրբեջանական քաղաքական հասարակական ոչ մի խնդիր չունի։ Վաղուց համոզել է ադրբեջանցիներին, որ Հեյդարը Զևսի մտերմագույն ընկերներից էր, ուրեմն ինքն էլ է կիսաստված։ Զևսն էլ հոառատաձեռն չի եղել, այնքան նավթ է տվել, որ կուզի կխմի, կուզի չի խմի։ Բայց մի խնդիրը անդադար ծակում է մեծ մարդու միտքը. Ինչ անի, որ մի ժողովուրդ հրաժարվի իր հայրենիքից, մտածում ու գտնում է ելքը, կայլ է նավթը ոչ թե խմել, այլ վաճառել ու զենք գնել։ Բայց ախր հարցը նրանում է, որ միայն զենքը բավարար չէ, որովհետև զենքը պետք է օգտագործող կիրառող ունենա, իսկ իր հպատակները միայն լավ գոռում են։ Բայց Իլհամը լուրջ կրթություն է ստացել, ադրբեջանական մտքի մարմնացումն է, ու ելքը գտնված է, կայլ է նավթը ծախել ու այնպիսի զենք առնել, որ ինքն իրեն աշխատի։ Այսպես ծնվում է անօթաչու ինքնաթիռներ գնելու հանճարեղ մտահղացումը։ Սարքավորումը մի քիչ թանկ է, ընդհանուր համալիրն արժե մոտ $12 միլիոն, իսկ բուն թռչելիքը մի 4 միլիոն, բայց դա ադրբեջանական կայծակի աստծո համար խնդիր չէ։ Զենքը գնված է, պետք է անպայման հպատակներին ցույց տալ, թե ինչքան երկար ձեռքեր ունի խանը, այնքան երկար, որ նույնիսկ հպատակների կարիք չունի։ Ինքն ամբարտավան դեմքով կկանգնի հարթակին, ներքևով կտանեն թանկ զենքը, ինքն էլ խրոխտ կնայի զենքի հետևից։ Բայց զենքը պետք է օգտագործել, օդապարիկի նման բաց են թողնում դեպի հայրենիք ունեցող ժողովուրդը, որ տեսեք, էս ինչ ենք անում, բայց օ, անակնկալ, լսվում է կրակոց ու գերժամանակակից գերթանկարժեք Հերմես 450-ը անօթաչու թռչունից դառնում է անշունչ սողուն։ Ես ուզում եմ պարզապես բոլորին իրազեկել և մեր ժողովրդին ասել, որ մենք մշտապես միջոցառումներ ձեռնարկում ենք, որպեսզի առաջի գծում խախտումները կանխվեն։ Սա այն սարքն է, որից խոցվեց 2008 թվականին Աբխազիայում ռուսական կործանիչների միջոցով, ելի սենսացիոն էր, ամբողջ աշխարհը տարածվեց, սակայն այլ բան է կործանիչով խոցել է, և այլ բան է ցամաքային վերգետնյա միջոցներով խոցել է, ինչը նոր երևույթ է ընդհանրապես, և բացառված չէ, որ համաշխարհային պատմության մեջ, այս ռազմական գործողությունների մեջ մենք նոր հիմք ենք դնում, Հայաստանում նոր հիմք է դրվում նման միջոցների դեմ պայքարի գործողությունների մեջ։ Բայց պետք է խոստովանել, որ Իլհամ խանը գտել է հայերին հաղթելու ճիշտ ճանապարհը, պետք է զգույշ լինել։ Ինքն այնքան անօթաչու ինքնաթիռ կառնի ու կուղարկի Արցախ, որ հայերը կհոգնեն դրանք խփելուց և կհանձնվեն։ Ահա այսպիսի երազներ ունի արևելյան սյուժեների սիրահար Իլհամ Ալիևը։ Գևոր Կեմինտերյան, ժամը լրատվական։